Բարի երեկո Տիկնայք եւ Պարոնայք, հայկական երկրորդի եթերում Պրոֆակտն է։ Պետությունները որպես կանոն կառավարվում են վերլուծությունների, որոշակի օրինակների, փոխադարձ շահերի գիտակցման ու համադերման ճանապարով։ Անկանխատեսելի լինելու սահմանը վաղուց ենք հատել։ Հույսը, որ ինչ-որ դրական բան կլինի, իհարկե ունենք, բայց համաձայնեք, սա զուտ մարդկային հոգեբանական գործոն է։ Թշնամին իր ծրագրերի մասին խոսում է արդեն առանց տողատակերի։ Մենք փորձում ենք տեսնել կամ ցուցադրել տնտեսական գոյություն չունեցող հաղթանակները։ Հայրենադարձները, որ 1946-ից 49 թվականներին վերադարձան խորհրդային Հայաստան մեծ երազանքներով, առերեսվելով իրականությանը մի անեկդոտի նմանվող պատմություն ունեն։ Հայրենադարձը պատվիրում է իր տապանաքարին գրել, լավ գլասելով հոս հասանք։ Ցավալիորեն, այսօր հնչող լավատեսությունը այսպիսի վերջաբան է կանխատեսում. Ադրբեջանի սանձազերծած նոր տեղեկատվական ու գաղափարական պատերազմն ու մեր կորած ինքնասիրությունը։ Ինչ է ծրագրում Ադրբեջանը և արդյոք մեր պարտությունները տեղեկատվական դաշտում պատահականություն են։ Գաղափարախոսական ճակատամարտերի ազդեցությունը Հայաստանի ապագայի վրա։ Մասնագիտական վերլուծության արդյունքում տեսանելի է արդյոք այդ ապագան։ Այս հարցերի շուրջ Պրոֆակտի տաղավարում մասնագիտական վերլուծություն կտա Արմինե Ադիբեկյանը։ Արմինե Ադիբեկյան, Ադրբեջանի հարցերով փորձագետ, սոցիոլոգ, Հայ-Սլավոնական համալսարանի աղբյուրագիտության և մեդիագրագիտության դասախոս, Հայատյացություն Ադրբեջանում գրքի համահեղինակ, Արցախյան հակամարտության Ադրբեջանում հակահայկականության և խավիարային դիվանագիտության վերաբերյալ նախագծերի ու կայքերի համահեղինակ։ Նորից բարի երեկո, Տիկին Ադիբեկյան, շատ շնորհակալ եմ, որ ժամանակ գտաք լինել մեր տաղավարում։ Բարի երեկո։ Տպավորությունն է, որ տեղեկատվական պատերազմի ու տեղեկատվական ու գաղափարախոսական պատերազմի նոր փուլ է մտել Ադրբեջանը վերջին հայտարարությունները։ Դա տրամաբանական է և բնական, քանի որ Ադրբեջանը 2018 թվականից ի վեր չհանդիպելով բացարձակապես ոչ մի խոչընդոտ, ոչ մի ոլորտում, նա այդ գրոհական դիրքորոշումն է որդեգրել և առաջ է գալիս չհանդիպելով բացարձակապես ոչ մի դիմադրության, և դա նաև հայկական կողմը ցուցաբերեց 2020 թվականի 44-օրյա պատերազմում, և այդ քաղաքականությունը շարունակվում է այժմ տարածքների զիջման և տեղեկատվական ոլորտում, այսինքն ստեղ արդեն ոչ թե տեղեկատվական պատերազմ է տեղ ունենում, այլ տեղեկատվական գրոհ հայկական կողմի բացարձակապես զրոյական դիմադրողության և մասնակցության ֆոնի վրա։ Շատ շնորհակալ եմ, Տիկին Ադիբեկյան, դուք շատ երկար ժամանակ զբաղվել եք, ուսումնասիրել եք ու պայքարել եք տեղեկատվական պատերազմների դաշտում ու նաև ինչ-որ առումով հոգեբանական ըստեյության հենց հոգեբանությունը, հա, հայատյացության մասով։ Եթե հաշվի առնենք այ ընթացքը, որպես կանոն, տեղեկատվական գաղափարախոսական պատերազմներին կամ գրոհներին, ինչպես դուք նշեցիք, ի՞նչ է հաջորդում, գործնական քայլեր, թե հակառակն է լինում, ինչպես է դառնում։ Դա փոխկապված է, այսինքն դա ոնց որ իրար փոխ է փոխ, խոսք, գործ, խոսք, գործ, այսինքն տենց արդեն էական նշանակություն չունի, ինչի ինչին է հաջորդում, հա։ Հիմա այժմ հայկական կողմը, հայկական կառավարությունը, իշխանությունները կարծես թե Ադրբեջանի գաղափարախոսությունը որդեգրելով իրենք էլ են տեղեկատվական պատերազմ հայտարարել հայ ժողովրդին, Հայաստանի բնակչությանը, և նրանց փորձում են ընտելացնել այդ դառը և դավաճանական կապիտուլացիային և պատրաստել ևս որոշակի տարածքային զիջումների, հա, այսինքն փորձում են ներշնչել բնակչությանը, որ դա նորմալ է, որ դուք տարածք եք զիջում, դա նորմալ է, որ զինված ադրբեջանցին ձեր գլխին սարի վրա կախված է, դա նորմալ է, որ զինվորները զոհվում են, բայց ոչ թե Երևանից 300 կիլոմետրի վրա, այլ Երևանից 30 կիլոմետրը, այսինքն զինվորի զոհվելու հանգամանքը չնեյտրալիզացվեց, այսինքն զինվորները շարունակում են զոհվել, բայց արդեն շատ ավելի մոտիկ մայրաքաղաքից, մոտիկ բնակավայրերին, քան դա, ասենք, մինչև 2020 թվականն էր։
Սա ըստ էության հաջողվում է, տիկին Ադիբեկյան, այո, հաջողվում է, ասել, որ հաջողվում է, եւ ինչ որն է հիմքը, ինչ պատճառով մարդիկ չեն կարողանում տեսնել այդ թուրքին, դրոշը, հա, չեն հասկանում, որ սա վտանգ է։ Ես մեկ անգամ անդրադարձել եմ այդ հարցին։ Նիկոլ Փաշինյանը ընտրա զանգվածը Հայաստանի բնակչության ամենամութ եւ անգրագետ զանգվածն է։ Դա հիմնականում մարդիկ են, ովքեր լավագույն դեպքում ավարտել են տասամյակը եւ ինչ որ ՊՏՕ են ավարտել, այսինքն ինչ որ բանվորական բանվորակավորում ունեն, հա։ Հիմնականը 8-ամյա, 10-ամյա կրթություն ունեցող մարդիկ են, որոնք ոչ կարդում են, ոչ նայում են, ոչ հետաքրքրվում են, հա, նրանք ունեն մեկ խնդիր, նրանք ովքեր որ իրանցից լավ են ապրում, իրանց պես վատ ապրեն, ու ինչ կլինի այդ գաղափարախոսությունից դուրս, նրանց բացարձակապես չի հետաքրքրում։ Երկրորդ փուլով նրանք կսկսեն ուշքի գալ եւ զայրանալ, երբ որ կոնկրետ կսկսեն քաղցից գալ, հա, սոված մնալ, կոպիտ ասած, մնան առանց եկամուտ, առանց փող եւ այլ, եւ դա արդեն սկսվում է, կարծես, որովհետեւ այս ադրբեջանասիրական եւ ադրբեջանամետ թուրքամետ քաղաքականությունը, որը վարեց Հայաստանի Հանրապետության իշխանությունները, Հայաստանը այս տարի ունենալու է լուրջ հացի դեֆիցիտ, որովհետև մեր բոլոր արտերը մնացել են Ադրբեջանի հսկողության տակ, այսինքն կամ անցել են նրանց կողմ, կամ նրանք հսկում են, այսինքն մեր տարածքում են, բայց ադրբեջանցիները դուք չեն տալիս, որ այո, գյուղացիները այդ հացը հավաքեն, եւ ասեմ ավելին, մի քանի շաբաթ առաջ ցորենը վառել էին, արտերը վառել էին, հետեւաբար սովը շատ արագ իրեն ասում զգացնել կտա, այո, եւ բայց արդեն ուշ է, հասկանում եք, այսինքն հիմա արդեն էական նշանակություն չունի կես տարի հետո Փաշինյանին ձայն տված անձը կփոշմանի, կզղճա, կգա ստեղ, չգիտեմ, հրապարակում կպարկի կամ չգիտեմ պաստար կպահի, դա արդեն էական նշանակություն չունի, որովհետև չարիքը արդեն կատարվել է եւ դա անդառնալի է, որովհետև Նիկոլ Փաշինյանը առանց գնահատելու իր քայլերի եւ արարքների հետեւանքները ինքնամոռաց ստորագրում է ամեն ինչ, ինչ նրան դեմ են տալիս, եւ թող ոչ ոք չզարմանա, եթե վաղը թուրքը ստեղ Երևանում մեզ թելադրելու է, մենք ոնց ենք ապրելու եւ ինչ ենք անելու։ Տիկին Ադիբեկյան, դա շատ վաղուց դուք անընդհատ այս մասին խոսում եք, փաստերով ահազանգում եք, որ շատ օրհասական է վիճակը, բայց ես հիմա շատ ցավով նկատեցի, որ դուք նշեցիք, հա, օրինակ քաղցի զգացողությունը, անվտանգության զգացողությունը բթացել է, չէ՞, որ դրա համար պարտադիր չի կրթություն ունենալ, որպեսզի տեսնել, որ թուրքը դրան քո դրան առաջ է։ Պարտադիր է, որովհետև պարտադիր է, որովհետև Շիրակի մարզի բնակիչը, որը ապահովված է, որը իրան շատ անվտանգ ազգում, նա չունի այդ սպառնալիքը, ու ինքը չի կարողանում, ելնելով իր շատ ցածր ինտելեկտուալ մակարդակից ելնելով, չի կարող հասկանալ, որ իր անվտանգությունը Շիրակում սկսվում է 350 կիլոմետր ներքև Կապանում։ Նա ի վիճակի չի դա հասկանա, որովհետև նա ունի շատ կարճ մտածելակերպ, առավոտը զարթնեց, գնաց ինչ-որ, չգիտեմ, քուչում տղեկի հետ նստեց, պիվա խմեց, իր գունը եկավ, հացը կերավ, պարկեց, քնեց։ Նա չի աշխատում, նա չի սովորում, նա փարոսա ստանում, հասկանում եք, եւ նրա խնդիրը, նրա իղձը, երազանքը, որ փարոսը ոչ թե 20,000 լինի, այլ 50,000։ Իսկ Սյունիքի բնակիչը կամ Գեղարքունիքի կամ Արարատի հիմա արդեն, ախր այստեղ պրոբլեմ ունենք մենք, որովհետև վստահել հաստատ ընտրությունների արդյունքներին չի կարելի։ Ես չեմ կարող կոնկրետ ասեմ, որ Նիկոլ Փաշինյանը շուրնուղցիների ընտրությունն է, բայց մյուս կողմից ես չգիտեմ, այդ իմ քայլականները ամեն մի յուրաքանչյուր շուրնուղցուն ինչ են խոստացել, որտեվ մարդիկ է, որ ասում է խոսքա տվել, հետո գալիս ասում է ես քեզ ընտրեցի, դու խոսքդ չկատարեցիր, ես հիասթափվել եմ, բայց արդեն ուշ է,
որտեղ նա քեզանից ինչ որ իրան պետք է ստացել է, այսինքն պետք չի կապել, հա, այդ բանը վե գաղափարները, ինչ որ մարդու մեկ մարդու փոքր կյանքի հետ, որտեղ նա ունի շատ սուղ, շատ սահմանափակ ցանկությունների, ինչ որ ասենք սանդղակ, եւ նրան բացարձակապես չի հետաքրքրում ինչա կատարվում, ասենք 50 կիլոմետր այն կողմ Երևանում Կասկադում նստած են երիտասարդները 30 կիլոմետր հեռավորության վրա զինվորա զոհվում։ Դա ինչ որ մի ձև անդրադարձավ Երևանի բնակչության կյանքի որակի վրա։ Երևանցիները եկան կառավարության շենքի մոտ, ասցին թուրքես է 30 կիլոմետր ոտի ճանապարհը։ Այսինքն իրականում Երևանում բնակվում է Հայաստանի Հանրապետության կիրթ մարդկանց 70%-ը։ Եթե վերջին հայտարարություններին նորից վերադառնանք Տիկին Ադիբեկյան Ալիևի, հիմա արդեն երևի առաջին անգամ է, չէ՞, չգիտեմ, դուք ավելի մասնագիտորեն ասեք, առաջին անգամ է, որ Հայաստանի Հանրապետության տարածքը համարվում է Արևմտյան Ադրբեջան, ոչ, դա եղել է։ Դրա հիմքը դրել է Հեյդար Ալիևը դեռ, այսինքն նա բաների չածրել, պետպատվերերի չածրել գիտությունների ակադեմիային, առայն որ գիտականորեն պետք է հիմնավորել, որ Հայաստանի Հանրապետության բոլոր տարածքները դա Ադրբեջանի պատմական տարածքներն են եւ հայերը այս տարածքում եկվոր են եւ այս արդեն գրեթե 30 տարի, չենց մի քիչ ավել սովետական ժամանակվանից է դա սկսվել իրականում, բայց սովետական ժամանակ կար Ակադեմիա Նաուկ ՍՍՌ, որը չէր թողում, որ այդ աշխատությունները տպագրվեին, կյանք ստանային, հա, այնտեղ շատ լուրջ խմբագրական աշխատանք էր կատարում եւ ամեն մի անհետեցություն չէր, որ կարող էր տպագրվել, հա, դա խնդիր էր։ Եվ այդ աշխատությունները ոնց որ նոր շունչ ստացան արդեն հետ սովետյան Ադրբեջանում եւ կան բազմաթիվ հազարավոր աշխատություններ, պսևդոգիտական, կա մի մեծ գիրք, որը դուրս լույս է տեսել, եթե չեմ սխալվում, 2005 թվականին, որը կոչվում է Արևմտյան Ադրբեջանի քաղաքական աշխարհագրությունը, թե ատլասը, արդեն չեմ հիշում, որտեղ այդ ամբողջ ժամանակ հայկական Հայաստանի Հանրապետության տարածքում գտնվող մշակութային կոթողները, քրիստոնեական, հեթանոսական, գառնին օրինակ, նրանք համարում են հին ադրբեջանական մշակութային կոթող եւ այլ, այսինքն դա հին պատմություն է։ Բայց տեսնում եք, որ դուք դրա մասին չգիտեք, եւ դա չի հասել, չի ազդել ձեր վրա, ձեր ինքնա սիրության վրա, ձեր գիտակցության վրա, ձեր աշխարհանկալման վրա, դրա համար գոյություն ուներ մի պատնեշ, որտեղ ես պատիվ եմ ունեցել աշխատել երկար տարիներ, հա, այսինքն մենք ֆիլտրում ենք այդ տեղեկատվությունը, մենք պատասխան տեղեկատվական հարվածներ ենք հասցնում եւ Ադրբեջանում այդ ամեն մի բանը, այսինքն շնորհիվ այդ խմբի աշխատանքին Ադրբեջանի տարածքից այդ տեղեկատվությունը դուրս չէր գալիս, այսինքն նրանք փորձում էին եվրոպական ինչ որ կայքերում կամ ամսագրերում տպագրվել, նրանք փորձում էին ինչ որ գրքեր այդ գիտական ինչ որ շրջանակներում տպագրեին, հա, դա չէր հաջողվում, որովհետև հայկական կողմը զինված էր լուրջ գիտական թիկունքով, որը խոչընդոտում էր, բացի դրանից մենք ունեինք ԱԳՆ, մենք ունեինք ԱԳՆ խոսնակ, որը ցանկացած յուրաքանչյուր այդ հերթական այդ բլթոցին շատ կոշտ եւ համարժեք պատասխաներ տալիս։ Հիմա մենք չունենք ԱԳՆ, մենք չունենք ԱԳՆ խոսնակ, մենք չունենք քաղաքականություն, որը դեմ կառնի այդ անհետեցություններ, եւ Ադրբեջանի ԱԳՆ-ն իրեն իրավունք է վերապահում պաշտոնապես հայտնել, որ Հայաստանը դա իրականում Հայաստան չէ, այլ Արևմտյան Ադրբեջան։ Ամենայն դեպս այսպիսի մակարդակով պետական այդպիսի հայտարարություններ երևի չէին եղել, որովհետև գիտական որոշակի։ Եթե լինեին, ես կիմանայի դրա մասին։ Դուք կիմանայիք, այո, հենց դա, այսինքն։ Բայց կներեք, ով պետք է արձագանքի։ Ես ուզում եմ այդ իմ քայլականների շարքից մի կիրթ գրագետ մարդ ինձ ցույց տան, որը ի վիճակի է հավասար ադրբեջանցիների հետ տեղեկատվական բան վարի, հակամարտություն վարի, կամ գոնե կարողանա պատշաճ մակարդակով զինված գիտելիքներով
աղբյուրներով եւ հեղինակություններով կարողանա հակադարձի, որ եղբայր Արևմտյան Ադրբեջանը դա Իրանի նահանգ է, որը առ այսօր այնտեղ գոյություն ունի։ Այնտեղ է, որտեղ նա պատմականորեն գտնվում էր։ Եթե Իրանը ոչ մի պրետենզաներ չի ներկայացնում Հայաստանին, չի համարում դա Արևմտյան Հայաստան։ Դուք Շիրվանի տարածքում բնակվող քոչվոր ցեղերի ինչ-որ բան, խառնուրդ, հա, դուք առհասարակ խոսալու թեմա չունեք ու տեղ չունեք։ Մենք ՊՕԱԿ-ի մասին, այ ադրբեջանական տեղեկատվական այդ պատերազմներում ՊՕԱԿ-ի հաղթանակների մասին հիմնականում ավելի շատ իմացել ենք ավելի լարված շրջաններ, մասնավորապես ապրիլյան պատերազմի ժամանակ, դրա մասին անընդհատ առիթ ունենում ենք մեր տաղավարում էլ խոսելու, երբ ուղակի աշխարհը հեղեղվել էր մեր կողմից, մեր ինֆորմացիայով, շնորհիվ այդ տեղեկատվական կարողության դեմ պայքարող ՊՕԱԿ-ի, որի մասին դուք նշեցիք, Տիկին Ադիբեկյան, ըստ էության նաև գիտական հանրույթի այդ փոքր այսպես շերտերով իրենց դուք նշեցիք տարբեր կոնֆերանսներում կամ ինչ-որ ամսագրերում գիտական տպում են այս նյութերը, մենք քանի տարի արդեն 2018-ից սկսած ըստ էության ոչ մի քայլ չի արվում։ Կարելի ասել, որ պատմական, գիտական, մասնագիտական որոշակի բազա են իրենք հավաքում այս ընթացքում, որը հետո, եթե նույնիսկ վաղնել սկսի մասնագետների ձեր խումբը օրինակ աշխատել, շատ դժվար պիտի լինի այս բուրգը քանդել։ Դժվար, բայց ոչ անհնար։ Անհնար չէ։ Այսինքն, եթե մինչև 18 թվական դա մեզ հաջողվում էր անել զուտ ելնելով մեր գիտելիքներից, մեր հեղինակությունից, մեր համբավից, մեր անձնական եւ մասնագիտական կապերից ելնելով, հա, իսկ Ադրբեջանին, Ադրբեջանը միլիարդավոր դոլարներ էր ծախսում, հա, այդ ամեն ինչի վրա։ Ապա հիմա այդ նույն միլիարդավոր դոլարները ստիպված է լինելու ծախսել հայկական կողմը, որովհետև բոլոր կապերը խզվել են, հեղինակությունը ոչնչացվել, փոշիացվել է։ Մասնագիտականի մասին մենք առհասարակ չեն խոսում, որովհետև մարդ ամաչում է անգամ խոսել հիմա ով է աշխատում այդ ՊՕԱԿ-ում եւ ինչով է զբաղվում այդ կազմակերպությունը։ Ասեմ ավելին, երբ որ 2019 թվականին ես լքում էի ՊՕԱԿ-ը, ես մի տարի մնացի այնտեղ, որովհետև պրոյեկտ էի ավարտում եւ մտավախություն ունեի, որ եթե ես դուրս գամ, այդ պրոյեկտը կմերցնեն եւ ես իրավացի էի, քանի որ բոլոր նախկինում պատրաստված եւ գործող պրոյեկտները մենք թողեցինք այդ նորաստեղծ ադրբեջանական բաժնին, որը այսօր չի գործում բացարձակապես ոչ մեկը, մերցրեցին։ Մի քանի պրոյեկտ, որոնք մենք ոնց որ անձնական նախաձեռնությունով էին կարել, այդ պրոյեկտները ես հետս տարա, ու այն պրոյեկտները, որ ես հետս տարա, ես շարունակում եմ մինչև հիմա վարել, հա, այսինքն համալրել տեղեկատվությամբ, համացանցում բան անել, տարածել, նրանք մնացին, այսպես ասած, ողջ առողջ նրանք գործում են, այսինքն այն պրոյեկտները, որը մնացին ՊՕԱԿ-ում, տենց էլ մեռած վիճակում են։ Սա փաստորեն քաղաքականությունն է, հիմա արդեն էլ մի ժամանակ ասում էինք պրոֆեսիոնալիզմի պակասը, թե դիտավորություն, հիմա այս խնդիրը չկա, պրոֆեսիոնալիզմի պակասը հասկանալի տեսանելի է բոլորիս, բայց նաև դիտավորությունը, մենք հիմա թշնամի չենք Ադրբեջանի նույնիսկ։ Հա, դա դիտավորություն է եւ դա ինձ բացահայտ ասվել է, որ մեր քաղաքականությունը Ադրբեջանի նկատմամբ փոխվել է, հիմա մենք չենք անելու ոչինչ, ինչը կարող է նեղացնել կամ նյարդացնել Ադրբեջանին։ Ու այն ժամանակ ես ճիշտ ասած չհասկացա այդ տոնայնության մեջ ես բան զգացի, ինչ որ վախ ադրբեջանցիների նկատմամբ, որը ես երբևիցե չեմ ունեցել, որովհետև ես նրանց շատ լավ ճանաչում եմ, ես իմ կյանքի 15 տարին նվիրել եմ Ադրբեջանի եւ ադրբեջանցիների ուսումնասիրությանը եւ ես շատ լավ պատկերացնում էի, ինչպես կարելի է այն ռեսուրսները, որը մենք ունենք, օգտագործել շատ պրոդուկտիվ, օգտագործել, հա։ Հիմա նրանց աշխատավարձները աճել են գրեթե 10 անգամ, իսկ աշխատանքի այդ արդյունավետությունը եւ առհասարակ աշխատանքի որակը իջել է 100 անգամ։ Հա, եւ ուղղությունն էլ լրիվ փոխված է, արդեն պատերազմը։ Դե, մայր չգիտեմ ինչով են զբաղվում, ես գիտեմ մի բան, որ նրանք հիասքանչ գործող կառույցը, որը կատարում էր շատ բազմաշերտ, բազմազան եւ բազմավորակ աշխատանքների ծավալ, հա,
նրանք սարքեցին ձրիակերների կույտ, որը բացի աշխատավարձ եւ պարգեւավճար ստանալուց ոչինչ չանում, նրանք անգամ Նիկոլ Փաշինյանի շահերն են վատ պաշտպանում։ Այդ էլ ասեմ, որ հասկանանք, հա, նենց չի, որ իրանք Ադրբեջանը բրախել են, բայց ասենք հիանալի ներքին քաղաքական դաշտը կառավարում են ու հիանալի կարողանում են Նիկոլ Փաշինյանի իմիջը գոնե բան անեն, մի քիչ մաքրեն, չեմ ասում փայլացնեն ու սարքեն, բան, աստվածապատկեր։ Ոչ, նրանք անգամ դա են վատ անում ու սխալ անում։ Սա է խնդիրը։ Ամեն ասպարեզում նույն խնդիրն է։ Անցյալ տարի մենք հատկապես պատերազմի օրերին եւ դրանից հետո սարսափելի երևի ականատես եղանք սարսափելին, հա, Հայաստանում սկսեցին հետապնդվել Ադրբեջանի դեմ, ադրբեջանագետները, Ադրբեջանի դեմ թուրքագետները, Ադրբեջանի դեմ աշխատող այս մարդիկ սկսեցին հետապնդվել։ Այստեղից արդեն երևի ամեն ինչ տեսանելի էր, երբ է հնարավոր լինելու եւ ինչ գործողությունների արդյունք ունքում է, որ մենք կարողանալու ենք ի վերջո տեսնել, ինչ է կատարվում այստեղ հանրությունը։ Երբ որ երևի Երևանում կբացվի Հեյդար Ալիևի պուրակ, կծածանվի Ադրբեջանի դրոշը, Երևանի պետական համալսարանի շենքը կգնի ինչ որ ասեմ Թուրքիայի Էրդողանի բարեկամներից մեկ եւ կսարքի այնտեղ վեց հաստխանի հյուրանոց, եւ այդ ժամանակ արդեն մենք կհասկանանք ու ամեն ինչ տեղը կընկնի ըստ Փաշինյանի եւ նրա ոհմակի տեսանկյունից։ Պաստորեն, այս սա է մեր հեռանկարը։ Սա այն ապագան է, որ դեպի ուր գնացինք, հա։ Այդ ապագայում տեղ չունեն մարդիկ, որոնք կարող են քննադատորեն գնահատել հակառակորդին, գործընկերոջը, իշխանությանը, մտերիմներին, որտեվ քննադատական մոտեցումները եւ քննադատական գնահատականը դա զարգացման ամենաառաջի գրավականն է։ Նրանց դա պետք չի։ Նրանք ուզում են դեգրադացվեն, չգիտեմ, Հայիտիի պես, ամբողջ աշխարհը գա այնտեղ հանգստան, այսինքն ոչ ման չանեն, ծառտակ պարկեն, բանանանքին իրանց բերանները։ Սա իրանց ուզածը։ Նրանք չեն ուզում աշխատեն, նրանք չեն ուզում մրսեն սարերում, նրանք չեն ուզում վտանգվեն, չգիտեմ, Նախիջևանի սահմանում, նրանք այն հայկական առակը է, որ աղվեսը գալիս է կուկուին, ասում է, սառնի իմն է, ու կուկուն է ձագերին, հա, տալիս, այ հիմիկվա մեր իշխանությունները, այդ կուկույ դերում են, այսինքն ով ինչ գալիս ուզում է, տալիս են, ու այդ վերջի խազը ես անգամ վախենում եմ պատկերացնեմ, այդ վերջի խազը որտեղ է գծվելու։ Պաստորեն, այս էլ ծրագրված սցենար է եւ իր արդեն դժվար է պատկերացնել, որ ուղակի այդպես սխալների արդյունքում, որովհետեւ այսքան տալ եւ անընդհատ նորից այդ պահանջներին ու անընդհատ պատերազմ ու զոհեր, արդեն մենք նույնիսկ չենք արձագանքում զոհին։ Դա նորմալ է եւ ախր վերցնում են տվողից։ Այո։ Եթե դու քոնը չես պաշտպանում, եթե դու չես ուզում ուժ գործադրես, եթե դու չես ուզում պաշտպանես քո եղածը, գալույն տանեն, դա նորմալ է, դա բնական է։ Եթե դու նահանջում ես, դա նշանակում է, որ գալու են առաջ, գրոհելու են։ Շնորհակալ եմ Տիկին Ադիբեկյան, ուզում եմ ես մի քանի, դուք նշեցիք, որ 15 տարի ուսումնասիրել եք Ադրբեջանը, ադրբեջանցիներին եւ հայատյացության այս թեման հիմնականում, հա, հիմնական բարձրացնողներից այս ուսումնասիրողներից մեկն եք։ Ես ուզում եմ, մենք ինչ որ բան իսկապես խարխլվել է, մենք ներսում էլ հասարակության չենք հասկանում ով է թշնամի ու ինչու է թշնամի։ Բաքվի պուրակը բացվեց, մենք այսպես շոկի մեջ ընկանք, սա ձեզ որպես մասնագետ շարունակությունն է այդ հայատյացության, այս սերունդների մեջ դնելու, այդպես եք դիտարկում։ Եվ ադրբեջանցու կերպարը հիմա նույնն է, թե կարող է ինչ-որ բան փոխվի։ Կարող է փոխվի, բայց փոխվելու համար պետք են առնվազն 50 տարի, ես այդ 50 տարին չունեմ։ Այսինքն իմ շրջապատը, իմ մտերիմները հաստատ զոհվելու են այն ադրբեջանցու ձեռքից, որը 30 տարի դաստիարակվել է, կրթվել է եւ անձ է դարձել այդ հայատեացության մտնոլորտում, որովհետեւ մենք վերլուծության ենք ենթարկել ադրբեջանական դասագրքերը,
Ադրբեջանական գիտական եւ մանկական գրականությունը, այդ երեխաները ծնված օրվանից գիտեն մի բան, հայը քո թշնամին է ու հայը սպանելու ենթակա առարկա է։ Մենք մարդ չենք նրանց համար, մենք իր ենք, առարկա ենք, ես չգիտեմ, ինչ որ կեղտոտ զզվելի կենթանի, որին միայն կարելի է ոչնչացնել եւ ուրիշ ոչինչ։ Այդ մարդիկ չեն կարող մի օրվա մեջ դառնան ուրիշը, ու նրանք իրենց պես սերունդ են դաստիարակելու։ Ու այդ սերունդները, որ փոխվեն, առնվազն պետք է մի 4-5 սերունդ, որ հենց այսօր, եթե դասագրքերի պարունակությունը փոխվեց, մեզ պետք է լինելու եւս, որտեվ վատին սովորացնելը շատ հեշտ է, վատը մեջից, մարդու մեջից հանելն է դժվար։ Հիմա նորից, այսինքն դուք մի անգամ նշել եք, որ ամեն անգամ կարծես կատարելագործում են, հա, տարբեր այդ ուղղությունը ավելի խորանում է յուրաքանչյուր հաջորդ ասենք սերնդի կարդելու։ Հիմա սա դեռ շարունակվում է։ Իհարկե շարունակվում, որտեվ ես չեմ լսել, չեմ կարդացել եւ չեմ հանդիպել, որ Ադրբեջանում այս տարվանից ինչ որ ուրիշ դասագրքեր են մտնում շրջանի արդյունք։ Այսինքն եւս 10 տարի հետո եւս մի սերունդ մենք ունենք հայատիացության ոգով դասերակված սերունդ։ Իսկ այստեղ փորձում են հիմա արդեն ամեն ինչ այս սուրանկյունները հարթեցնել եւ այլն, նույնիսկ արդեն դասագրքերի այդ թրքասիրության, ադրբեջանասիրության այդ քարոզը եւ ինքնապաշտպանական, հա, մեխանիզմը, որը մեր պիտի լինի։ Մենք ըստ էության, ասում ենք, այնքան էլ թշնամի չի մեկին, որը գալիս է մեր վիզը կտրելու։ Ես մենակ մի ճանապարհ գիտեմ, որը ժամանակական առումով շատ ավելի բան արդյունավետ է, քան մենք սպասենք, մինչև ադրբեջանցիները կամ թուրքերը քաղաքակիրթ զանգված դառնան, դա փոխել այս իշխանությունները։ Դա ճանապարհ է ձեզ դիքին։ Դա ամենածանր ճանապարհն է, բայց ամենակարճն է։ Այո։ Որովհետև Ադրբեջանը պետք է իր դիմաց տեսնի պողպատի պես պինդ հասարակություն, կիրթ հասարակություն եւ հասարակություն, որը պատրաստ է եւ պաշտպանելու է իր անվտանգությունը։ Դա այն գործոններն են, այն հանգուցային կետերն են, որը արմատախիլ են անում ներկայիս իշխանությունները։ Երբ որ փող խոսնակը, փող վարչապետ այդ Լենա Նազարնա, Ռոբերտ Քոչյանին բանը որպես մեղադրանք կամ չգիտեմ որպես հեգնանք ուղում է, թե այդ մարդը պարտության հետ համակերպվելու խնդիր ունի, այո, ես դրանից եզրակ ասում եմ, որ նա այս 3 տարվա ընթացքում կրած պարտությունների հետ լրիվ մերվել է, լրիվ համակերպվել է եւ փորձում է ինձ Իրանից 10 անգամ ավելի կիրթ գրագետ եւ պրոֆեսիոնալ մարդու իր հետ հավասար համակերպեստեն նրա հետ այն բանը, որ ի սպառն պետք է գոյություն չունենար։ Չունենա, այո։ Մենք ունենք բոլոր ռեսուրսները, որ մենք չհայտնվենք այս վիճակում։ Համ տեղեկատվական, համ ռազմական, համ ինտելեկտուալ, համ պրոֆեսիոնալ։ Մենք ունենք։ Դե հիմա ինչի են նրանք սաբոտաժը ենթարկել այդ ամեն ինչ եւ ինչի են մեզ բերել այն կետին, որ պարտադրաբար մեզ պետք է համակերպեցնեն պարտությունների եւ զիջողականության հետ, դա արդեն երևի մյուս սերունդները, երբ որ դատարան կհրավերեն այս ամբողջ ոհմակին, այն ժամանակ մենք կիմանանք ինչով են նրանք առաջնորդվում, բայց դա կլինի, ես չգիտեմ երբ։ Պաստորեն, նաեւ այստեղ ձեր կարծիքը վստահեմ, որ հիմնված է լավ ճանաչելու վրա, հա, հենց Ադրբեջանը, ադրբեջանցիներին։ Այսինքն, եթե մենք լինի իշխանությունը լինի ավելի այսպես ուժեղ չհամակերպվող պարտության հետ եւ հասարակությունը լինի, ինչպես դուք նշեցիք, հա, այսպես կուր միասնական պողպատ տիպես, պողպատ բառնել արդեն արժե զեկեցին ամեն ինչ, հա, պողպատի նման, այդ դեպքում հնարավոր է իրավիճակը փոխվել, հնարավոր է մեր ընկալումը, հա, նաև ադրբեջանցիների մոտ մեր։ Մենք պետք է հասկանանք, ինչի նկատի ունենք իրավիճակը փոխվելու տակ, որովհետև նենց ոնց որ կար մինչև սեպտեմբերի 27-ը, չի լինելու երբեք։ Ադրբեջանցին երբեք չի լքի այն տարածքները, որը զբաղեցրել է։ Ադրբեջանցին շարունակելու է իր գրոհական քաղաքականությունը,
ու դա արդեն մենք պետք է արձանագրենք, ընդունենք եւ նոր ինչ-որ միջոցներ ձեռնարկենք, շատ ավելի խորամանկ եւ հնարամիտ գտնվենք, որ հասկանանք, որ ստեղծված իրավիճակում գոնե ոնց կարողանանք կանգնացնենք դա, մեկ, եւ երկրորդը ոնց կարող ենք մենք ծառայեցնել մեր շահերին ստեղծված իրավիճակը, որտեղ հիմա Հայաստանի Հանրապետությունը սպասարկում է Ադրբեջանի, Թուրքիայի եւ Ռուսաստանի շահերը, Հայաստանի շահերը ոչ ոք չի սպասարկում, այդ թվում նաեւ հենց ինքը Հայաստանը, այսինքն մեզ պետք է այդ ամեն ինչը նրա համար, որ ստեղծված է դառը իրավիճակը, կարողանանք ծառայեցնենք մեր շահերին, գոնե ինչ որ օգուտ քանք, որը հիմք կհանդիսանա հետագայում ապագա սերունդները, որ կարողանան գոնե այս տարածքում ամրապնդվեն եւ ստեղծեն ծաղկուն Հայաստան։ Շատ շնորհակալ եմ Տիկին Ադիբեկյան, մեր ժամանակը սպառվել է մեկ վերջին հարց, այ կանխատեսումները կամ որ այս ընտրությունները կամ այս ձևավորվող խորհրդարանը այնքան էլ երկարատև չի լինելու, այսպես փոփոխություններ են սպասվում, դուք ձեր կարծիքը մասնագիտական։ Իմ համար դա կոնսպիրալոգիա է, որովհետև այս վերջի 3 տարվա ընթացքում շափաթը մեկ ինձ ասում են, հեսա Նիկոլը հրաժարականա տալու, ու այդ հրաժարականը նա տենց է չտվեց, ասեմ ավելին, նա էլ ավելի ամրապնդեց իր դիրքերը օգտագործելով բոլոր հնարավոր անհնարին ռեսուրսները։ Ես մի քիչ թերահավատորեն եմ վերաբերվում այդ, որ նրանք ժամանակավոր են, որ նրանք ունեն բոլոր ռեսուրսները, որ պահեն իշխանությունը, ու հաշվի առնելով, որ նրանք հիմա արդեն սկսել են օգտագործել ռեպրեսիվ ապարատը, ապա ես կռահում եմ, որ նրանք բացարձակապես չեն պատրաստվում ոչ միտեղ գնալ, որովհետև գնացողը տենց դաժանություններ չի անում, որովհետև նա պետք է գիտակցի, որ վաղը չէ մյուս օրը դա դեմն են դնել։ Նշանակում է, որ եկել են հավերժ։ Ինչ վերաբերվում է իրավիճակի փոփոխման եւ ինչ վերաբերվում է նորաստեղծ խորհրդանին, ապա ես մի անգամ ասել եմ եւ եւս մեկ անգամ կկրկնեմ, որ այստեղ կա մեկ հնարավորություն, եթե ընդդիմադիր ուժերը համախմբվեն եւ օգտագործելով բոլոր հնարավոր գործիքակազմը, համոզելով, վախացնելով, սպառնալով, ես չգիտեմ այնտեղ առնելով ամբողջ ծավալը, այն պոզիտիվից սկսած, նեգատիվով ավարտված, սկսեն բան անել։ Նախ ուսումնասիրեն իմ քայլական այդ ֆրակցիայի բոլոր յուրաքանչյուր մասնակցին, նրանց թույլ կողմերը գտնեն եւ օգտագործելով այդ թույլ կողմերը սկսան անեն, ստիպեն, պարտադրեն, համոզեն լքել իմ քայլը եւ դրանով այդ քայլով նոսրացնել իմ քայլականների շարքերը, որ նրանք չլինեն այլևս մեծամասնություն, եւ այդ դեպքում մենք արդեն հնարավորություն կստանանք վերընտրել վարչապետին, դա նշանակում է, որ Փաշինյանը էլ չի լինի վարչապետ։ Եվ հնարավորը հնարավորինս ուրեմն բան կանենք, կմոտեցնենք այն Հայաստանը, որի մասին մենք բոլորս երազում ենք։ Այո, որի մասին երազում ենք, թե կուզեն ինչ որ պահպանվել է, գոնե մեր արժանապատվությունը, որ այսպես ամեն օր դուք ճիշտ նշեցիք շատ, որ այդ հայտարարությունը գիտական մակարդակում, հա, այս արևմտյան Ադրբեջան է Հայաստանը, միշտ եղել է, բայց ըստ էության մենք մեր մաշկի վրա չենք զգացել, որովհետև այդպես անընդհատ լսելի ու տեսանելի չի եղել, պրոֆեսիոնալները, մասնագետները, պետությունը իր տարբեր կառույցներով կարողացել է չեզոքացնել եւ այդ պատնեշը ստեղծել։ Շատ շնորհակալ եմ, իսկապես այդ ակտիվ ամբողջական, ինչպես միշտ շատ պրոֆեսիոնալ զրույցի համար, եւ ես շատ կուզեմ Տիկին Ադիբեկյան, որ հաջորդ անգամ մեր հանդիպմանը, շուտ լինի մեր հանդիպումը, եւ հանդիպման ժամանակ արդեն կարողանանք խոսել այս ամբողջ քանդածը վերականգնելու դրա առաջին ու կարևոր քայլերի մասին։ Շնորհակալ եմ։ Շնորհակալություն ձեզ։
Սիրելի հեռուստադիտողներ, հայկական երկրորդ հեռուստալիքի եթերում Պրոֆակտն էր։ Գիտեք, իրավիճակը, որում մենք գտնվում ենք, իսկապես կարիք ունի մեզանից յուրաքանչյուրի կողմից ամբողջական գիտակցման։ Մեզ անընդհատ թվում է, եւ այդ արտահայտությունը մենք շատ ենք անում վերջերս, որ այլ հնարավոր չէ, մենք այլևս չենք կարողանում ընկալել, պետք է մի քիչ այսպես կանգ առնել, ուրիշ կողմ նայել, փորձում ենք ինչ-որ ուրիշ բաներով լցնել մեր օրը։ Սա իհարկե կարևոր է, անհրաժեշտ է, բայց մյուս կողմից հիմա ուժերը ու ջանքերը համատեղելու ու խնդիրները տեսնելու ու լուծելու ժամանակն է։ Գիտեք, որովհետև աշխարհում ամեն ինչ կարող է փոխվել, ինչպես ասում են շատ եւ մասնագետներ եւ Նժդեհի հայտնի խոսքը, թուրքը միայն իր ցուցանակը կարող է փոխել։ Եվ այստեղ մի քիչ գաղափարական, այսպես վայրի վերումներից դուրս մնալով պետք է հասկանալ, որ սարով, զենքով, նորագույն տեխնիկայով, թե յաթաղանով մեր դեմ նույն թուրքն է, եւ արդեն երրորդ ամիսն է այդ թուրքի զինված զորքի բավական երկար մի մեծ մի զանգված Հայաստանի Հանրապետության տարածքում է։ Շնորհակալ եմ, որ հետևում եք մեզ։ Մենք ուզում ենք փաստերը, իրավիճակը, որում գտնվում ենք, դրանց միջև եղած տրամաբանական կապը տեսանելի դարձնել նաեւ ձեզ։ Այն, ինչ որ չպիտի կարողանային կատարել թշնամու բանակները, կատարում ենք նա պաշտպանվող երկրի ղեկավարների չար նախանձը։